ջան։ Ողջունում եմ, սիրելի հետևորդներ, եթերում է կրկին Գյումրի շոու հաղորդաշարը։ Ձեր հետ է Լիլոկը։ Այսօր մեր հյուրն է Գյումրիում սիրված և ճանաչված բլոգեր Հովհ Վանիսյանը։ Ողջույն, Հովհ ջան։ Ուրախ ենք քեզ հյուրընկալել մեր տաղավարում։ Կպատմես մեզ այն պատմությունը, որ դու առաջին և վերջին անգամ նստեցիր ինքնաթիռ։ Հա, ինչի՞ չեմ պատմել։ Ուրեմն կեղն չէ՞ որ մեր տաղավարով։ Հա, իհարկե, կեղնի չէ՞ եղել։ Բայց չգնենք էլի բամի ետևից։ Ուրեմն առաջի անգամ որ նստա ինքնաթիռ, ես նևրոզում եմ, չգիտեմ, գիտեն թե չէ ժողովուրդը, այն նստած պահից մինչև իր այդ շարժվելը, ես արդեն կուզեի դուրս գալ։ Կուզեի երթալ ոչինչ ասեի, որ ախպեր, կայնեք, ես իջնեմ բդիստից։ Էլ այդ մի կենացեք, մի թռեք։ Ինչը կերնի բան համոզեն կողից էս կոնենքում, դե առաջ անգամ նստել եմ նևրոզով հիվանդ, ով էլ որ պես հիվանդություն ունի, հասկանալ։ Ուրեմն ինչ մեղք ստաց։ Նստա շարժվով, շարժվով, դե գիտեք արդեն ինքնաթիռի արագությունը որ սկսում է վերցնել, այդ պահին նախ ծեփեց սիզելնիկին, գնաց ընթացքը, բան արդեն դու վերև դու բարձրանում, այդ պահին որ սիրտս պես վերցնեին ու գցեին նաստեկից մեջ, պատկերացրա ինչ ձևի կվախենամ, այն այնքան լարված եմ, դաժե ասենք, ճնջող չասեմ, ասենք, ճանճ-մանճ կպնելուց այդ ձեները, այդ կտտոցը դաժե, ասենք, լարվածությունից կառնեի ձենը, էլի։ Գնացի ու դե երթայի ընդամենը մեկ տարով, վայրէջքը, վայրէջքը չասեցի կներեք, վայրէջքի ժամանակ, դե ծովի վրա, որ արդեն հասնում է, պիտի իջնի, դե ադլեր էի գնում, ծովը քաշում է, դե չգիտեմ, գիտեք, թե չէ, այդ ընթացքում որ արդեն պասատկեմ պիտի էներ, դու իջավ, ես եմ պատկերացրել, դե առաջ գիտես, ուղիղ դի իջնի, էլի, ես, սոսի կա, քտո մտո, ես ծովի, բան, ուզեմ ճաճան չեն գրա, ձևս պես ցակել են, այնտեղ կոժից էր, էլի, սիզելնիկը։ Արդեն այն կարգի եմ ցից սեղմել, որ այն բարև կոժը արդեն սենք պատրել է, էլի, այդ կարգի։ Ոչ, եմ դրա աշխատողները, բան, կան, կսկան, որ ես ասենք, շատ խապոց արդեն վագնամ, բան, այնքան չեմ բացել աչքերս, մինչև չի իջել։ Իջնել էր, իջավ ու չկրծավ մի անգամից պասատկը, մի հատ թավու ամ հրվարած։ Ցեսի թևերով էր տակտիսպես։ Ոչ, այդ էլ առաջը վերջի անգամ ինչի համար է վերջի անգամ։ Բրեմն այդ մի տարում սամալյոտից վախենալու պատճառով մնացել եմ երկու տարի։ Հետո ոնց համոզելով, բանը, պես։ Էլ չեք նստի։ Ղերվին Հայաստան։ Էլ չեք նստի ինքնաթիռ, եթե շատ կարևոր լինի ձեր գնալը։ Եթե շատ կարևոր լինի, կյանքի ու մահվան հարց լինի, նոր, բայց Բայց մենակ չեք նստի, հաստատ։ Գյումրի շոուն լավ հաղորդում է։ Հո, օրինակ, գիտես ինչ է ինձ հետաքրքրում շատ-շատ, ամենից շատ։ Օրինակ, ես հետևում էի քեզ, թե դու ինչպես ոտքով այստեղից գնացիր մինչև Երևան ու հետ եկար։ Կպատմես այդ ընթացքի, թե ուրախ, թե տխուր պատմությունների մասին այդ ընթացքում։ Հա, ինչի՞ չեմ պատմել։ Ուրեմն այդ միտքը ինչից առաջացավ, ինչից իմ մոտ։ Ինքը вообще reality show է, որովհետև նախօրոք չպլանավորած, հա, ասենք, սցենար գրած չի եղել, ինչ բան, լայվով, ամառ, շոգ ու ես, խոսքի, նայենք այսպես ավտոները կազմում, նա սայլուկ է, ելը դառնաց, ասենք, դեր կա, ամենով գրում։ Օրինակ, բայց ոնց եղավ, որ ուզեցիր գնալ։ Ի հետաքրքիր։ Դե, այնպես կոնտենտ ուզեցա ստեղծեմ, ինձ լայվ, որ տարբերություն եղնել են TikTok-ի մեջ, ասենք, նույն բաները չնայեն մարդիկ։ Հա, հիմա էլ եմ ուզում գնալ, թող օրերը տաքնա, կստացի այսօր գարնան առաջի օրն է, ամեն շնորհավոր եմ։ Այ, ու նենց էլ տաք է դուրսը, ոսկի ծումու կա։ Գարունը մեկ քիչ էլ կա, առաջ գնանք ու էլի քելելու եմ դեպի Կիրովական այս անգամ, բայց լրիվ ուրիշ ձև կլինի, պալատկեն խփելով, որտեղ որ մուտը տվավ, որտեղ մնալու եմ, այդտեղ հաց ենք սարքելու, կրակ, բան, պես սա ժողովրդին ցույց ենք տալու։ Շարունակեմ, իսկ ինչ կմնա, որ գնացի, ես չէի ֆայնել դենից, որ պիտի բոտած չհագնեմ, ինձ ամառ, ասֆալտը շոգ, բան, տաք, պատկերացրա, այն կարգեր, ասենք, հարի հասած հալին այն կարգեր, որ մեզ պեշտիկ եղել, լուշը չնստեի։ Լուշը քելել, քան երկու րոպե նստեի հանգստանալու, հեռախոսը տակնալ արևից, էլի։ Իսկ լրիվ մենակ էիր։ Չէ, իմ Եգյանից հետ էի, մի ծառա եկել, կստացի ինչքան ծառայող աղբերներ կան, բարով կաք, հասնեք ձեր ընտանիքներին, ձեր սիրած աղջիկներին, դե մենք վարուն էինք։ Եկել այդպես։ Գնացինք, ուրեմն, ինչ կպատմեմ այդ ընթացքից, ես չէի ֆայմել այն ժամանակ, հետս կանխիկ փող էր ծնել։ Գնացինք, հասանք այնտեղ, որ արդեն մնալու արի տեղա, ու տուն էր, դե գնով չէի կարա շոշկել էի։ Օխել ավտոյի տակ տեղս ով էր այո, այդ մութ, չգիտեմ, դաշտեր է կար, նայում էր, ասեն կենդանիներ հարձակվել եւ այլն։ Հարձակվել են, ոչ, ոնց շները։ Հարձակվեցի, բայց բախտս բերա։ Ինչի բախտս բերա, որտեվ էգ էր։ Ապա ոչ Որտեվ էգ էր։ Ուրեմն ինչ որ սկսեցի, կանխիկ համար չէի վերցրել, արդեն գիշերակացի ժամանակ եկավ, որ հանգստանանք, որ առավոտ նորից նույն կերից շարունակենք, ուզած չուզած լրատվոցով թողի զալով, հաջորդ օրը լավ է, տեղեկ մեկան, փողը տվին, այնց գերությունից ազատին ժողովուրդ ջան, ու սկսի նորից քերելը։ Գյումրի շոուն լավ հաղորդում է։ Ես ինչքան հիշում եմ, այդ օրը քեզ տորթ էին նվիրել, տորթ բերեցին։ Այդպես նմանատիպ պատմություններ չկան, թե ոչ։ Հա, ոչ չէ։ Ես էլ չէի սպասել ճիշտ ասած։ Այն որ էլի ի սկզբանե որ սենց reality show, լրիվ դարավ, այն որ իրոք է reality։ Չէի սպասել, որ հասնեմ դեպի Երևան գրածը ու խոսքի ինձ սպասեն, խոսքի ավտոյի բագաժնիկին, տորթով, շամպանով, եսիմինչով, բայց դե իրոք ոնց որ խոսքի հասնես տեղ ու մարդիկ կնայեն այդ տանջանքը դերազը, այն որ քեզի լավ կզգաս ու այդ ամեն ինչը զուր չի եղել, էլի կողքից ասած։ Ես ինձ շատ լավ էր։ Ինձ թվում է այս տարի նույնպես մեր հետևորդները կսպասեն։ Հա, թող սպասեն, որտեվ այս անգամ դեպի Կիրովական եկել եմ, բայց սենց ինչ, կարող պալատկով եւ այլն, սաղ ցուցադրվելով հիմա որ ժողովուրդը տես։ Հետաքրքիր ընթացք ենք ունենալու։ Մտք կարևս թարմացնեք։ Կպատմեք հումորի լիգայից ինչ որ հետաքրքիր պատմություն։ Ուրեմն հումորի լիգայի պատմությունը դաժե կրնամ այն ամենայն դեմից երթալու պատմեմ։ Ուրեմն գնացել ենք, արդեն հավաքվել էր մեր անձնակազմը, 6 թե 7 հոգով էր, 6 երևի, ինչ կարող եմ հիշեմ։ 5 հոգով պիտի Գյումրի շարժվենք, որ արդեն երթանք, ժամը արդեն նշված է, երբ պիտի հասնենք, երբ պիտի եթեր ուղիղ սկսվի եւ այլն։ Գնացինք ու մեր անձնակազմից մեկը, միշտերից էլ ամենաչափը, հասանք զապրավկա, որ ավտոն պիտի զապրավկեն գազ լցներ, այդ ընթացքում ճոգում որ չկա, կորել է։ Որտեղ է ինչ կգտնենք, որ ժամանակը հատվածին էլ հասցնենք, երթանք, որ մեզ է կսպասեն, էլի։ Ծոյի մարեմ, որտեղ կնայեմ չկա, այս կողմն էլ ձոր է, այնպես է ձորը, որ օրը մեկ գալով, ես կարող եմ մի քիչ քարին զարկեմ, պես այն Ճոճական կելանը կուլան, բան մեկը մեր տարեկից մեկը եկավ, դե, դեռ տպնում ախպեր, որտե՞ց զուգարան, տուալետ, դու ես այս մարդը մտել, գնացել տուալետ, այդ որը փակվել է, հազիվ մեծ ձևին հանել ենք, խոսքի ինտեղ բերել օմիգո, օմիգո, որը փոքրիկ, հերգին, շտե որպես զավեշտալի անցավ։ Հետո գնացինք մեր բլոգերներից Լոլան, գիտեք Լոլային, անեկդոտ որ պատմում է, Լոլան մեկ չնպես արագ ավտոն որ արագ են քշում, բան, էլի նևրոզ որ ինձ պետար, վադեցել է, հիմի ջուր ենք բերել, ավտոն կայնեցրել է, իջել ենք դուրս, ու մի հատ կոմեդիա, չգիտեմ, Լոլա ջան, այդ օրերը մտքիցս չի ելնի մարդ։ Ոչ եմ, Լոլային էլ ինձ կթվա, թող ձեր ռեժիսորներն հրավիրեն, ինքն էլ պատմեն այդ ամեն ինչի մասին։ Ուրեմն էլ այդպես այդ չարչարանքով մեծ երևի մտպես հասանք զավեշտներով հասանք տեղ, արդեն ժողովուրդը նստած, կամերաները միացրած, ռեկը տված, ոչ մի ճանճի տզոց չի գա, մեկ է մեր տեղեկից մեկին այդ ժամանակ խոսքի բեմին զանգ կա, ու այնպես է ձայնը ուժեղ է, չգիտեմ ինչ հեռախոսով, եկեղեցու զանգ, պատկերացրել, հիշվեց, ել չկա, մեկ էլ եկեղեցու ժամը։ Շեն, դա այլանդակ պատմություններ, այդպես են կարող սաղ հիշեմ պատմեմ երևի, ձեր ժամանակը հա, երիկ չտա։ Իսկ Օրինակ ինձ հետաքրքիր է, ով է Հով Հովհաննիսյանը առօրյա կյանքում ու ինչի ես վերջերս ակտիվ չեք սոցցանցերում։ Ակտիվ չեմ նրա համար, որ այն գիտե, մի ժամանակ է, երբ որ հայությունը քիչ էր TikTok-ի մեջ, ոչ թե հայությունը սպես ասեմ, այլ իրոքից կար օգեր, ովքեր որ մարդիկ սիրում էին, նայում էին։ Այդ ժամանակներին հայերը քիչ էին TikTok-ում, ուղիղ եթեր անողները, ընդհանրապես կոնտենտ կամ վիդեո նկարողները, ես երևի մի 6 տարի, 7 տարի էլ TikTok-ում կամ, այդ ժամանակ չկար այս հայհոյանքները, այս այլանդակ վիճակը, աղջիկների հետ օշերները բաց, տղեկը բերանները բաց, հաշվի չառնելը, որ կրակմին ուղիղ եթերն էլ ասենք, տունը ծնող իրենց նայ, ինչ որ մեկի ծնող։ Կար Կան համոզող, կար համոզող, հա, լրջություն կար, հետաքրքրություն կար, այս ձևի, չգիտեմ, մեկը մեկի հետևից ընկած, չգիտեմ, ինչ որ 2 կոպեկի համար իհարկե զվարդոց չկար։ Այսինքն, հասկանանք այսպես, որ հիասթափվել եք այդ ամեն ինչից, թե հետագայում կտեսնենք ձեզ Դե ընդհանրապես, եթե ընդհանրապես դու որպես բլոգերի կյանքով սկսես ապրելը, քեզ ընդհանրապես հետաքրքիր պիտի չի եղնի կողմի կարծիքներ եւ այլն։ Ճիշտ է, լավ կարծիքները, որ նոր, չգիտեմ, խելքին մոտիկ է, դոնք հա, բայց մեծամասամբ է TikTok-ում շատ-շատ է, չէ՞, ասենք խոսքի մտնին առանց անուն, առանց նկար, ինչ որ վիրավորական խոսքեր, բան։ Բացասականը շատ է։ Բացասականը շատ է, հա, ինչ էլ կուզես երա, բայց ռեալ կյանքում, երբ որ խոսքը օրինակի համար համեմատվենք, թե իմ երազ տարածը, թե իրանց երազ տարածը, չգիտեմ, հաստատ չեն կարող իմ հետ ոտք գցել։ Անհամեմատելի կլինի։ Հասկանում եմ։ Այսինքն տեսնենք ձեզ հետագայում։ Հա, խոսք չեմ տալի, բայց կաշխատեմ իմ հետևորդների համար, որտեղ սպասենք, դեռ շատ ու կրենքը, թե ուր ես չկաս, առանց քեզի չենք կարող մտնենք TikTok-ը։ Հուսանք կտեսնենք ձեզ։ Հա, տեսնեք, բայց ոչ այդ կարգի ակտիվ, ինչ որ են վաղ, բայց կփորձեմ ակտիվ անեմ։ Մինչև բլոգերություն անելս ասեմ, որ ես ծառայել եմ երևի 4-ից, 3-ից 4 տարի պայմանագրային թուղթում եմ ծառայել, վայրենի կյանքը շատ կսիրեմ, մինչև այսօր էլ որ տղեկ հետ ունենք մեր ջոկատը եւ այլն եւ այլն, շատ այդ թեմայով չեմ ուզում խոսամ, այդքանը։ Արի խաղանք միասին մի խաղ, հայկական ավանդական չինգաչո։ Եթե ես պարտվեմ, ես կասեմ, դու կասես ինչ կանեմ ես, եթե դու պարտվես, դու կասես։ Լավ, ես ուժեղ եմ, որովհետև Բայց ինչ ասեմ, անեմ ես։ Համաձայն ես։ Լավ։ Չինգաչու։ Ոյ։ Պարտվեցիր։ Ուրեմն զանգելու ես քո ծանոթներից կամ ընկերներից մեկին, խնդրելու ես պարտքով 400,000 դրամ գումար, բայց դու մտածի, որ ինչի համար ես ուզում, այդ դու պատկերացրու ես ինչ կասես։ Ախր իմ պարագայում 400,000-ը ես չունեմ այդպես կարիք էլ, կողմից ես ո՞ւմ զանգում։ Դե, դե, էլի։ Լավ, փորձեմ։ Կերդու, կերդու։ Ոյ, քեզ կարամելներ։ Նիշին։ Իսկ երախոսը չի վերցնեմ, թե ինքս կախելու մնաց դա։ Դու նոր ինտերնետ չունես։ Դու չի վերում, մնաց ինձ փող տա։ Ալո։ Ալո։ Լոր, привет։ Привет, ով ես։ Հա, ջիգար։ Լսես, լսես կա։ Հա, ջան։ Մի հատ ահավոր պրոբլեմի մեջ եմ ընկել։ Չէ։ Ուրեմն մի հատ աղջիկ կա։ Ինձ շանտաժ կենա, որ ինձ տգլոր նկարներ ունի, էլի ես ինձ իրա մոտ, տոշեմ կսե, որ չհրապարակեմ, ինչ որ մեկի չղրկեմ կամ չգցեմ հեգուս հարթակները, ինձ պիտի 400,000 փող տաս։ Ու հենց ըմի ես էլ փող չունեմ։ Բայց այդպես բան կա։ Դե փաստորեն կա էլ որ շանտաժ կենա։ Մեր վաղ ղրկել է, տեսել եմ որ կա։ Ես ո՞ւր չկսես։ Հəbə։ Ինչ է։ Խնդրել ես ո՞վ։ То есть նորմալ Աղջիկը։ Չգիտեմ, չեմ էլ ճանաչել, այդպես չոգիր։ Ձայնը փոխած է, անգել ես, ինչ կարող ծանոթ են, բայց դե։ Բայց քեզի հետ է եղել, այդպես բան եղել է։ Հա, յա, չգիտեմ, որ հյուրանոց եղել, հյուրանոց եղել նրանք։ Այ ոնց, Հովո, քանի անգամ եմ քեզ ասել, քո ինչի՞դ է պետք այդպես բաները։ Ահա։ Հիմա չքրվես։ Լոր ջան, հիմա երբ փողը ինչ կրենենք, կրնաս տաս ինձ։ Մի ամսով եմ ամենաշատը։ Ո՞նց է, կարանալը կարամ, բայց մոտս դոլար է, ասիս, դիմաներվի։ Թե կո։ Ինչքան է պետք դոր համար։ 1000 դոլարի կարգի է։ Դե քիչ է։ Դե լավ, 1100, հա, թեկուզ որ դրանով կայնիտ կան, մի կուրսը չի։ Ես ոնց որն է կեժ ա, միշտ չգցի, ինձ տգրոր տեսնի նսա։ Չես կրաս ես կոնե խոսքի ժամը։ Չէ, չեմ կրա։ Բայց ուրիշ տարբերակ չկա, չկա որ չտաս։ Չէ, դե ոնց չտամ, թող տանք, մենակ ձայնը կդրվի։ Այ փողն է կարևոր, թե իմ համբավը։ Դե սպասե, ես քեզ մեկ էլ ժամից կզանգեմ։ Բայց հուսով եմ որ փողը կա։ Հա, հա, դե քարտ է, դե քարտ նկարեքից որ ես գիտենամ, WhatsApp-ից կգցես։ Դո լավ, ջիգար, լավ, կայնեսեմ, հաղորդման ջուր եմ, ցավոք տանում։ Հովո, ինչի, հովո։ Սենց ինքը զուտ կերվել է, էլի, բանը, որ մի զանգեի ծանոթներից մեկից փող ուզեի, ապրես որ քոնե կուտաս։ Էն այս էլ Ողջունում ենք ձեզ, Լոլա ջան։ Կարևորը բան է, չմերժիր, չգիտի։ Հա, կարևորը ես վատից եմ։ Հիմա ինչ հաղթի։ Իհարկե, իհարկե։ Всё, Լորա ջան, ապրես մեռնեմ քեզի, պակի-պուկի։ Պակա, խելա։ Աբո, կոնե սա կուտա։ Հով ջան, իսկ ո՞ւմ ես ցանկանում տեսնել մեր հաջորդ հաղորդմանը մեր հյուրին։ Անձ կչավա հենց Լոլային է կանչեք, տեսնի որ ինքն ինչ դիել է։ Լավ, սիրով կհրավիրենք, հուսանք կընդունի մեր հրավերը։ Շնորհակալ ենք մեր հյուրը լինելու համար, Հով ջան։ Մեզ էլ եմ շնորհակալ ձեր հաղորդումը, ցանկանում եմ լավ ընթացք, հենով շամպայնով վերջապահեցնելով հեռավարություններով։ Իսկ մենք, սիրելի հետևորդներ, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Սիրով շնորհակալություն ենք հայտնում White Hotel-ին այս գեղեցիկ տաղավարը մեզ տրամադրելու համար։ Bye։ Գյումրի շոուն լավ հաղորդում է, Գյումրի շոուն լավ հաղորդում է, միացեք մեր YouTube-ին հայեր ջան, միացեք մեր YouTube-ին հայեր, միացեք մեր YouTube-ին հայեր ջան։